Ողջույն ձեզ, սիրելի հարազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հույսով ամենքը տալ Տեր Իսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Աստվածաշունչը մեզի կպատվիրե, որ աղոթենք երկրի ղեկավարներուն համար եւս, որովհետեւ անոնք Աստուծո կողմէ կնշանակվին, երբ անոնք Աստուծո պատվիրանները կպահեն եւ ժողովուրդը կառաջնորդեն թեպի խաղաղություն, թեպի Աստված, թեպի օրհնություն։ Այո, սիրելներ, դժբախտաբար եղած են գան ու պիտի ելան ղեկավարներ, որոնք Աստուծո կամքին հակառակ գործած են ու ժողովուրդը առաջնորդած են թեպի քայթակություն, թեպի գործանում։ Եվ Աստվածաշունչի մեջ գգարտանք, հատկապես 5 դագարանի մեջ, թե ինչպես Աստված հաջախ այդպիսի ղեկավարներ գործանած է, անոնց վերջը եղած է իրենց անձերու գործանումը, անգումը։ Եվ նաև գտեսնենք սակայն, թե ինչպես, երբ մարդիկը, այդ օրերու ապրած մարդիկը նեցուկ կանգնած են այդպիսի ղեկավարներու, այդ մարդիկը իրենք եւս գործված են։ Ես քաղաքական կյանքեն հերու եմ, բայց միշտ կարոտ եմ մեր հայրենիքի ու բեդության համար։ Փառք Աստուծո սիրելներ, որ Աստված Բաբան օրհնեց մեր ժողովուրդը եւ մենք ունեցանք Թավշյա հեղափոխություն, այսինքն հեղափոխությունը, որ Թավիշի պես էր, առանց արյունի, առանց մահի, եւ փառք Աստուծո, որ Աստված իր ընդրյալ զավակները գբահե դագավին երկրի վրա, եւ ժամանակի ժամանակ, երբ այլևս ամեն հույս թաթրած, մորցված գգարձվի, Աստված ահավասիկ այդ հույսը դարձյալ գուղարկե, Աստված դարձյալ այդ արգածող ջրակը, որ արդեն մոդիկ է մարելու, դարձյալ անոր լույս կուտա, ջարակայք կուտա։ Եվ այդպիսին եղավ, երբ Աստված մեր հայրենիքը ազատեց, ծերբ ազատվեց օլիգարխները, փդածություն հարաճացնող ղեկավարները, եւ Աստված ղրգեց անձը, որ իր ընդրյալները մեկն է, հանցին մեր վարչապետին Նիկոլ Փաշինյանին։ Ես ոյ մեկ անձի քովությունը չէ, որ կգադարեմ, ոչ ալ իմ կյանքիս մեջ եղած է այդիկա, բայց ամեն մարդ իր քորձերեն կճանցվի գսես Սուրբ Գիրքը։ Դժբախտաբար սիրելներ, այսօր գտեսնենք հայրենիքի մեջ ահավոր դակնուվրայություն դարձյալ, գտեսնենք ժողովրդի անդամներ, որոնք կպաշտպանեն նույն այն գեղեկիչները, օլիգարխները, որոնք դժբախտաբար Հայաստանի անկախության առաջին օրեն, 1991-ին, մինչև վերջերս, գեղեկեցին, հարստահարեցին ժողովուրդը, գողոպտեցին հայրենիքը, բաճար եղան, որ հազարավորներ, տասնյակ հազարավորներ լքեն հայրենիքը, հուսահատ ու քաղտեն։ Եթե շփոթաբար գտնվին այսօր մարդիկ, որոնք նույն այդ գեղեկիչները կպաշտպանեն, զիրեն կհերոսացնեն, եւ այսօրվան ղեկավարությունը գամբադվեն։ Սիրելիներ, դեսանք անցնող տարիներու այդ ղեկավար գոչվածներու կործը, դեսանք թե ինչպես անոնք Աստուծո թեմեն, հայրենիքի թեմեն, ժողովրդի թեմեն, եւ դժբախտաբար սիրելիներ, անոնք երկերեսությամբ անամոթ իրենց բատկերներով, գեցվածներով, շրտներով զաստված կհարապանեն, մարմնով եկեղեցի կերտան, պարզապես մարդոց երևալու համար, բայց ոչ Աստուծո աչքին շնոր գտնելու համար, որովհետև եթե անոնք շնորհընկալ մարդիկը լային, Աստուծո շնորհքները իրենց մեջ ունենային, այդպիսին չէին աներ, մեր հայրենիքը այսպես թշպախ վիճակի չէին մատներ։ Իսկ այսօր Աստված, որ մեզ լուսավորեց կրկին անգամ, Աստված, որ մեզ դարձյալ ոտքի անեց եւ ուղարկեց անձը Նիկոլ Փաշինյանը, ոչ թե որպես անձ կխոսիմ այդ մարդու մասին, այլ որպես օրդնյալ մարդ, որպես Աստուծո ընդրյալ,
Այսօր ճշմարտապար որքան լեզուներ կան, որոնք գամբադվեն զայն, այն մարդուն, որ բդուղ գուտա, այն ձարը, որ բդուղ գուտա, ինչպես ժողովուրդը գսե եւ գկարգոցեն, ավասիկ այս մարդը, որ բդուղ գուտա, հայրենասիրական բդուղ, հավատքի բդուղ, ու մարդիկ դագավին գհամարցագին քարգոցել զայն։ Բայց Աստուծո պաշտպանը, պաշտպանյալը, ոյը մեկը չի գրնար դաբալել զինք։ Նայեցեք սիրելներ, անցմը մինագը իր քայլը արավ, եթե Աստված պաշտպանած չլար զինք, եթե Աստուծո ցերկը իր վրա չլար, մեծ դերությունները քանդած գլային զինք, Հայաստանի ղեկավարությունը քանդած գլար զինք։ Բայց ահավասիկ գրգին անգամ ցույց կդրվի, որ Աստուծո պաշտպանվածը ոյը մեկը չի գրնար անոր մազին անգամ տպչիլ։ Դավիթ մարգարեն սիրելներ Աստուծո օծյալներ, Աստված օծեց ինք, երբ դագավին բադանի էր, եւ հակառակ որ Դավիթ մարգարեն 20 տարի հալածական մնաց, հալածվեցավ Սավուխ տակավորին կողմէ, այդ օրվան ղեկավարության կողմէ, բայց Աստված վերջավորության այդ չար ղեկավարությունը հերացուց եւ իր օծյալը վերահաստատեց, թակավոր նշանակեց։ Ճիշտ նույն պատկերն է սիրելներ, այդ չար ղեկավարությունը հալածվեցավ, Աստված հերացուց, վերացուց եւ հաստատեց իր զավակները մեկը, հանցի Նիկոլ Փաշինյանին։ Սիրելներ, ես կուզեմ այս արիտով գարտալ Սուրբ Գիրքեն 140-րդ ծաղմոսը, որ Դավիթ մարգարեն գրած է, եւ գխնդրի Աստուծմե, որ դեր չար մարտոցմե զիս ազատե։ Եվ այս ծաղմոսը գնվիրեմ մեր օրդնյալ վարչապետին, որբեսի Աստված զինք բահե չար խոսքերեն, չար մարտոցմե, թագարդ լարող նենքավորները, եւ իր հովանավորությամբ դեր առաջնորդե զինք ու մեր ժողովուրդը, թեպի լուսավոր ապակա։ Գսե Դավիթ մարգարեն, չար մարտոցմե զիս ազատե դեր, զիս հերու բահե անխիղճ մարտոցմե, որոնք իրենց սրդին մեջ չարի կնույթեն եւ գրիվ հանելու պատրաստ են միշտ, օծի նման խայթող է անոնց լեզուն, իժի թույն գա անոնց շրթներուն վրա, ամփարիշներեն բահբանե զիս դեր, զիս հերու բահե անխիղճ մարտոցմե, որոնք գխորհին ամեն մեկ քայլը սխափանել, ամփարդաբան այս մարտիկը թագարդ գլարեն ինձի, զիս ձուղագը ցկելու համար, ցանցեր գտնեն ջամփուս վրա, որոք այդ կպատրաստեն, դիրոջ ըսի, իմ ասվածս ես տուն, լսե դեր իմ աղաչանքս, թուն իմ հզոր փրկիչս ես դեր, իմ դերս, բադերազմի ժամանակ կլուխս պաշտպանող սաղավարտն ես, ամբարիշ մարդոց ցանկությունները մի գադարեր դեր, անոնց չար խորուրդները հաջողությամբ մի բսակեր, որբեսի չհբարտանան, անիրավ խոսքերով զիս բաշարող մարդիկը իրենց իսկ խոսքերով թող գործանին, հրավար գայձեր թող տապվին անոնց վրա, թող որ գրագը ցկվին, թող դժողքին խորը ցկվին, ուրգե ալչելեն փնավ, չարախոս մարդը հաջողություն թող չգտնե յանքին մեջ, անխիղճ մարդուն չարիկները թող զինք գործանեն, գիտեմ որ թուն դեր գպաշտպանես աղկադին թադը, չքավորին իրավունքը, ահա թե ինչու արդարները պիտի քովերքեն քեզ, ուղիղ վարկով ապրող մարդիկը ներգայությանդ պիտի փնագին։ Սիրելիներ, ես կհավատամ, որ Աստված նոր տարաշրջանը սկսած է մեր ժողովրդին համար, եւ դերը մեր երկրին, մեր հայրենիքին մեջն է, մեր ժողովրդին մեջն է։ Կարևոր է, որ մարդ հոգևորապես վերանորոգվի, իր հոգի աչքերը բացվին, ու այլևս անիրավներուն ու անիրավության յետևեն չերտան, այլ երտան արդարին ու արդարություն գործողին յետևեն, որովհետև Աստված իր աչքերը բահած է իր զավակներուն վրա։ Այսօր ծնծության եւ ուրախության օր է։ Երեք, որ մենք ամենքս միասին միա դոնեցինք
մեր հայրենիքի վերանգախության 28-րդ դարեթարցը, այսօր Լոս Անջելեսի հայության համար օրհնության ու ծնծության օր է, որովհետև այսօր քանի մժամեն մեզի պիտի այցելե Հայաստանի Հանրապետության օրհնյալ հերոս վարչապետը Նիկոլ Փաշինյանը, եւ հավասիկ ամենքս կպատրաստվինք վստահեմ, որ այսօր խուր ներան բազմության պիտի երթանք Գրեմ Փարքը, ուր այնտեղ պիտի հանդիպինք մեր վարչապետին, ամերիկայի ժողովրդին ցույց պիտի տանք, որ մենք գիտենք հարկել մեր ղեկավարները, գիտենք հարկել այն մարդիկը, որոնք իրենց ազգին համար իրենց քունը կփախցնեն, իրենց հոգին կուտան, իրենց ժամանակը ամբողջությամբ կդրամատրեն, իրենք իրենց անձը կզոհեն, գիտենք հարկել Աստուծո կողմի ընդրյալները, եւ վստահ եմ, վարչապետի խոսքը ամբողջ աշխարհը պիտի ծնցե, որովհետեւ անիկա պատկամ ունի սիրո խաղաղության, պատկամ ունի աստվածասիրության, հայրենիքի գերդման, եկեղեցվո փարորության։ Հետևաբար անոնք, որոնք Լոս Անջելես են, թո անպայմանորեն միանան, եսալ ընտանիքով միասին պիտի երթանք, որպեսզի հարկենք, խոնարինք այդ Աստուծո ընդրյալ ինտիմացը, խոնարինք իր ծառայության թիմաց, խոնարինք իր հավատքին թիմաց, խոնարինք, որ իր մեջը ապրող դերը գա, որովհետև ինչպես ինքսավ, ես այս հեղափոխությունը գադարեցի իմ դիրոջս Հիսուս Քրիստոսին վստահելով։ Վարչապետը, որ իր գրնագին միշտ բայսակ ուներ, այդ բայսակի մեջ մնայուն գերբով աստվածաշունչ ուներ։ Աստված բահաբանը լա մեր վարչապետին, մեր ամբողջ պետական այրերուն, Աստված պաշտպան ու պահաբանը լա մեր ազգի ղեկավարության հոգևոր եւ աշխարհիկ քաղաքական, Աստված պահաբան ու պաշտպանը լա մեր զինվորներուն, մեր յուրաքանչյուր ազգի զավակներուն, որբեսի մենք որբես ազգ ըլանք ժողովուրդներու մեջ օրինակելի մեր հավատքով, մեր հայրենասիրությամբ, մեր իրար սիրելով, հարկելով, որբեսի կարողանանք սիրելիներ Փարքի բսագին հասնել։ Հետևաբար, թող այսօր, որ հայրենիքի 28-րդ դարեթարցի առաջին օրն է, այսօր մեր հավաքը դառնա սիրո հավաք, հարգանքի հավաք, իրարու հանդեպ ունենալիք վստահության հավաք, որբեսի կարողանանք որպես ազգ լուսավորը լալ, լույսի որդիներ լալ։ Աստված թող պայծառ պահե մեր հայրենիքը, Աստված թող լուսազարդե մեր բոլոր նահատակներու շիրիմները, Աստված թող իր սուրբ աչով բահբանե, պաշտպանե մեր հայրենի զինվորը, ոստիկանությունը, թող Աստված իր աչքը միշտ պահե մեր հայրենիքին վրա, եւ իր աչքի փիփին պես պաշտպանե Նիկոլ Փաշինյանը, մեր վարչապետը, իր օրդնյալ ընտանիքը, իր դիգինը եւ 4 երեխաները եւ բոլոր մեր երեխաները։ Օն ուրեմն պատրաստվեցեք եւ անպայմանորեն եկեղեցի ել յետ քացե Գրեմ Փարք թիմավորելու համար հայոց վարչապետը եւ լսելու անոր խոսքը։ Աստված ես արադաբես թողորդն է Փարի եւ օրդնյալ գիրագի ձեր բոլորին։